դպրոցներում այդ ոգին, որովհետև մեր կրթության նախարարը նժդեհի դեմ, չգիտեմ ինչի, հա, երևի ինքը տղամարդ տեսակ չի սիրում, սիրում է կնգածոց մտնել, իրա մարդը բանա, մորքուրա, չէ, Պետրոսը, Քավոր Պետրոսը, խաչագող ապուշը, դրա համար էլ ուժեղ տղամարդը իրա համար չի, նժդեհի դեմ, չգիտես ինչի, երևի նախանձից, որ ամեն դեպքում տղա տեսակ չսիրողա, չէ, նժդեհի դեմ ելած այդ ճիվաղը հիմա դպրոցներից հանում է, հիմա պետք է արդեն դպրոցներում սեպտեմբերի 1-ից ձեր երեխաներին սովորեցնել են, որ չկա մամա ու պապա, հայր ու մայր գոյություն չունի, կա առաջի ծնող, կա երկրորդ ծնող։ Ու ես ուզում եմ հասկանալ, ոնց ես ընդունելու, որ վաղը քո տղեն հարևանի տղուն բերի ասի հարսը տա, պապա, լավ ես ընդունելու, լավ ես զգալու քեզ, ու էտա քո ուզած Եվրոպան, Ամերիկան ու եսիմինչը, էտա քո ազգային արժեքներ, արա դու չեմ հասկանում։